Քննարկում էինք, ինչպես հասկանում եմ, ստե հիմնական խնդիրը աշխատատեղերն է, տնտեսությունն է, տնտեսական ծրագրերի իրականացումն է եւ երևի հիմքում տուրիզմն է։ Ենթադրում եմ, հա։ Բնությունը չքնաղ է, չեմ կարծում, որ ինչ որ բանով զիջում եք Դիլիջանին, բայց տուրիզմի զարգացվածության տեսանկյունից բավական զիջում եք, ես տենց եմ հասկանում, հա։ Եվ միգուցե այստեղ ավելի շատ ոչ թե սենց պարզ տուրիզմ, այլ առողջարանային ինչ որ բաներ ա եղել ժամանակ։ Ինֆրաստրուկտուրաները զարգանան, հյուրանոցային, սրճարաններ, ռեստորաններ։ Դուք երևի Երևան գալուց տեսնում եք, թե ինչպիսի շինարարություն է Երևանում եւ ամբողջ Հայաստանի, այսպես ասենք, ֆինանսական նաև ներուժը ըստ էության ներդրվում է Երևանում։ Սա բիզնեսի տեսանկյունից ավելի հասկանալի է եւ սա հնարավոր չի փոխել, եթե պետությունը մասնակցություն չունենա։ Մեր բանաձևը հետեւյալն էր. Երևանում չխանգարենք, բայց եթե ուզում ենք, որ Հայաստանը չլինի քաղաք-պետություն, միայն Երևանը, ուրեմն մենք պետք է ամեն ինչ անենք, որ բիզնեսը Երևանից դուրս գա, գա դեպի նաև Ստեփանավան։ Առանց պետական աջակցության սա դժվար է լինելու եւ մեր ծրագրերով սա նախատեսված է։ Ձեր բնական պոտենցիալը իսկապես շատ մեծ է։ Ինձ համար մի քիչ զարմանալի է, թե ինչու է այսքան դանդաղ եւ ինչու ենք մենք ինչ որ տեղում տոփում։ Ուրեմն կարող ենք խոստանալ մեկ բան, որ տարածքների զարգացումը մեր ուշադրության կենտրոնում է լինելու, դա միանշանակ, եւ հատկապես այսպիսի բնական տուրիստական ներուժ ունեցող տարածքները մենք զարգացնելու ենք։ Տուրիզմը Հայաստանում ընդհանուր առմամբ զարգանում է, թվերը վատ չեն, զարգացման թվերը տուրիզմի, բայց չափազանց բան է, անհամաչափ է զարգանում։ Ինչ որ միտեղ շատ ավելի լավ է սկսում, մյուս տեղը հետ է մնում։ Հիմա Ստեփանավանը ոնց որ այդ տեսանկյունից մի քիչ հետ է մնացել եւ մենք պետք է ամեն ինչ անենք առաջ մղելու համար։ Այդ հնարավորությունը ունենք, այդ ուժը ունենք, այդ պատկերացումները մենք ունենք։ Հիմա մի քանի խոսք երևի Հայաստանի ընդհանուր ասենց անվտանգության հետ կապված, բավական պրոբլեմային է այսօր վիճակը։ Մեր մոտեցումը ստե եւս պարզ է։ Երկրի անվտանգությունը ունի ասենց երեք կարևոր բաղադրիչ, մեկը մարտունակ բանակն է, ուժեղ առաջնորդ եւ հզոր դաշնակից։ Սա այն բանաձևն է, որը պետք է լինի։ Հիմա ինչ ենք մենք տեսնում։ Մենք տեսնում ենք հետեւյալը. բանակը ինչքան էլ, բանակի մարտունակությունը մեծապես կախված է նաև մարդկանցից։ Զենք, զինամթերք, դա իր տեղը ունի, բայց վերջը դրա կիրառողը մարդն է։ Եթե հասարակությունը բևեռացված է, եթե հասարակության մեջ թշնամացած են հասարակության տարբեր հատվածները, վերջը դա ազդում է բանակի վրա։ Մարտունակ բանակը նշանակում է հայրենասեր քաղաքացի, հայրենասեր քաղաքացի, որը պատրաստ է երկրի համար պայքարել, կռվել։ Մենք այս խնդիրը ստեղ ունենք։ Բանակում ոչ միայն ասենց իշխանությունը ներկայացնող մարդկանց երեխեքն են ծառայում, այլ նաև ընդդիմության երեխեքն են ծառայում։ Եվ մեզ համար, օրինակ, երեկվա միջոցառումը, ռազմական այդ շքերթը Երևանում որոշակի հարցեր առաջացրեց։ Հարցերը հետևյալն են։ Հայաստանի պատմության մեջ երկրորդ դեպքն է, երբ բանակը օգտագործվում է որպես քարոզչական առարկա։ Ոչ մի իշխանություն, դա ես օրինակ 10 տարի նախագահ եմ եղել, երբեք թույլ չեմ տվել որևէ նախընտրական ժամանակաշրջանում բանակը ներգրավել նման ձևով։ Առաջի դեպքը եւ միակը եղել է մինչ այս մեկը, եղել է 96 թվականին։ Նույն ձևի պարադարեցին, հաջորդ օրը ընտրություններ եղան վատ հետևանքներով, բավական վատ հետևանքներով հենց իշխանության համար։ Մենք նման մոտեցում ընդհանրապես մերժում ենք։ Համարում ենք, որ բանակը պիտի լինի ապաքաղաքական, բանակը պիտի լինի հարազատ բոլոր քաղաքացիների համար, կապ չունի իշխանություն ես, թե ընդդիմություն ես, եւ բանակը։ Ուղղակի անբարոյականություն է բանակը օգտագործել քարոզչական նպատակներով, ներքաղաքական նպատակներով։ Սա մեր մոտեցումն է եւ իմ սենց արձագանքն է նրան, ինչ կատարվեց։ Երևի կարճ, եթե ասեմ, եւ կա եւս մեկ իմ մեր գնահատականով բավական բարդ իրավիճակ՝ կապված Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների հետ։ Հետևանքները շատ ծանր են լինելու։ Եւ մենք մի քանի ամիս է անընդհատ զգուշացնում էինք, որ չի կարելի անտեսել հսկա երկրի շահերը։ Չի կարելի հակադրվել, պետք է համագործակցել, բայց չի կարելի անել քայլեր, որոնք այդ երկիրը դիտելու է որպես սպառնալիք իր անվտանգության համար։ Այն, ինչ կատարվեց այստեղ, ուղղակի պրոբլեմային է։ Եւ հիմա Հայաստանի ժողովուրդը, հատկապես գյուղատնտեսությունը, գյուղատնտեսությամբ զբաղվող մեր քաղաքացիները իրենց մաշկի վրա զգում են այդ քաղաքականության հետևանքները։ Բավական պրոբլեմային են եւ չի երևում, թե երբ է դա դզվելու։ Ինչ է ասում Փաշինյանը, ասում է՝ ես կգնամ ԵԱՏՄ, իմ գործընկերների աչքերին նայեմ, քո աչքերի կարիք ոչ ոք չունի։ Պետության քաղաքականությունը աչքերի մեջ նայել չի։ Պետության քաղաքականությունը շատ կոնկրետ քայլերը, դա դիվանագիտությունը, եւ այդ կոնկրետ քայլերը այն քայլերն են, որոնցով դու պետք է ցույց տաս, որ դու վստահելի գործընկեր ես, այլ ոչ թե այլ ուժերի ձեռքին գործիք։ Մենք